Վերջին ամիսների ընթացքում Հայաստանում հեղուկ գազի գինն էապես բարձրացել է։ Դա պայմանավորված է գազի շուկայում բորսայի գների բարձրացմամբ։ Այս մասին լրագրողների հետ զրույցում նշեց մրցակցության պաշտպանության հանձնաժողովի նախագահ Գեղամ Գևորքյանը, հավելելով. «Ամբողջ աշխարհում ներկրվող ապրանքների գները բարձրացել են, այդ է պատճառը, որ մեր ներքին շուկայում գնաճ է նկատվում»։ Արդեն հեղուկ գազ ներմուծող ընկերությունների քանակը 98 է դարձել, որևէ մեկի չափը 10%-ը չի գերազանցում, 19 հոգի տնտեսվող սուբյեկտների մասնաբաժին 4-5%-ի մեջը մնացածն ավելի փոքր են։ Այսինքն սա մեկ երկում, որ փոքր տնտեսվող սուբյեկտներ դուրս են եկել դրա համար է տենց եղել։ Տնտեսվող սուբյեկտների քանակը կարծում եմ բավականին շատ է եւ շուկան ցածր կենտրոնացված, ուղղակի մենք տեսել ենք, որ բորսայում գները բարձրացել են, եւ կա 110, եւ կա 104, եւ կա մի փոքր ավելի բարձր, դրա վրա որ ծախսերը գումարում ենք, տեսնում ենք, որ այսօրվա գները շուկայի նույնն են։ Բենզինի շուկայում էլ նույն իրավիճակն է եւ մրցակցության պաշտպանության հանձնաժողովն ուսումնասիրություն է իրականացնում, որը շուտով կավարտվի։ Մենք կարծում ենք, որ այնտեղ չարաշահման առիրու չարաշահում եղել է, բայց դա առերևույթ բառը շեշտում, որտեղ վերջնական որոշումը չկա, որպեսզի հստակ ասենք։ Նա հորդորեց մարդկանց Հայաստանում եւ այլ երկրներում գազի կամ բենզինի գները միմյանց հետ չհամեմատել։ Ըստ Գևորքյանի, պետք է բորսայի գնին գումարել ճանապարհածախսը եւ նոր միայն ենթադրություն անել։ Ինչ վերաբերում է շուկայում տարբեր մթերքների թանկացումներին, Գևորքյանն ասաց, որ տարիներ շարունակ որոշ մթերքներ պարբերաբար թանկացել են, սակայն կառույցի գործունեության արդյունքում այս տարի նման գնաճ տեղի չի ունեցել։ Ինչ վերաբերում է մենաշնորհներին, Գևորքյանը նկատեց, գազից բացի Հայաստանում այլ մենաշնորհ չկա։ Սոնա Գիշյան, Հայկ Գևորքյան, Free News, Ազատ Լուրեր։